Վրաստան, Թուրքիա, Իրան, Ադրբեջան։ Ինչ են անում Հայաստանի հարևանները, ինչ է կատարվում այդ երկրներում։ Վրաստանի նախագահ Միխայիլ Կավելաշվիլին Իմեդիսկ վիրա հաղորդման ժամանակ անդրադարձել է Վրաստանի եւ Միացյալ Նահանգների միջև հարաբերություններին։ Նրա խոսքով Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմին ժամանակ է պետք, նրանք աշխատում են Վրաստանի հետ հարաբերությունների վրա, անպայման կվերադառնան դրան եւ կարող են սկսել հարաբերությունների վերականգնումը։ Մենք շատ բաց ենք խոսում այս թեմայի մասին, երբ ես Միլանում էի եւ հնարավորություն ունեցա խոսելու պետքարտուղար Մարկո Ռուբիոյի եւ փոխնախագահ Ջեյդի Վենսի հետ, նրանք նույն պատասխանը տվեցին։ Խորհրդարանական պատվիրակությունը նույնպես հաջողայց ունեցավ կոնգրես եւ այնտեղի վերաբերմունքը նույնն է, գործընթացը շարունակվում է։ Կավելաշվիլիի խոսքով Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմի ուղերձն այն է, որ իրենց հասարակական կազմակերպություններ պետք չեն այլ երկրների հետ շփվելու համար։ Վրաստանի խորհրդարանի խոսնակ Շալվա Պապուաշվիլին հայտարարել է, որ Վրաստանի վրա հարձակումները շարունակվում են եւ վրացական հասարակության կամքն է զարգացնել երկիրն այնպես, ինչպես ցանկանում է։ Ըստ Պապուաշվիլիի վերջին շրջանում տեղի ունեցողը երկրի ինքնիշխանության համար փորձություն է։ Մենք տեսել ենք Վրաստանի եւ անկախ որոշումներ կայացնելու նրա իրավունքի վրա հարձակվելու տարբեր մեթոդներ։ Դրա դրսևորումներից են Բրյուսելից հնչող տարբեր հայտարարությունները եւ այնտեղ կազմակերպվող հանդիպումները։ Պապուաշվիլին նաև նշել է, որ Բրյուսելը ցանկացած ձևաչափով լինի դա արտաքին գործերի նախարարների հանդիպում թե խորհրդի նիստ, պետք է հստակորեն դատապարտի հոկտեմբերի 4-ի բռնությունը եւ նախագահական պալատի վրա հարձակումը։ Եվրամիության արտաքին գործերի խորհրդի նիստից առաջ Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն ներկայացուցիչ Կայա Կալասը հայտարարել է, որ Վրաստանի կառավարությունը ճիշտ ուղղությամբ չի շարժվում։ Նրա խոսքով Եվրամիության անդամ երկրների արտգործնախարարների հանդիպմանը կքննարկվի նաեւ Վրաստանի հարցը։ Վրաստանում իրավիճակը գնալով ավելի է լրջանում։ Վրաստանի դիվանագետների համար վիզայի արգելքը ուժի մեջ է մտել մարտի 6-ին։ Մենք քննարկում ենք, թե ինչ կարող ենք անել։ Վրաստանի կառավարությունը ճիշտ ուղղությամբ չի շարժվում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարարել է, որ Իսրայելը շարունակում է հարձակվել Իրանի եւ Լիբանանի դպրոցների եւ հիվանդանոցների վրա, ինչպես դա անում էր Գազայում։ Խոսելով տարածաշրջանում լայրվածության սրման մասին, Էրդողանը նշել է, որ Թուրքիան այն երկրների թվում է, որոնք հանդես են գալիս հանուն բանականության, երկխոսության եւ դիվանագիտության։ Անդրադառնալով Գազայի հակամարտության հումանիտար հետևանքներին, Էրդողանն ասել է, որ աշխարհն ականատես եղավ տեսարանների, երբ մարդկային կյանքն անտեսվում է, իսկ խաղաղ բնակիչները, այդ թվում ինկուբատորներում գտնվող նորածիններն ու ով դպրոց ճանապարհվող երեխաները զոհվում են պայթյունների հետևանքով։ Նա նշել է, որ Գազայի պատերազմի ժամանակ հարձակման են ենթարկվել նաև բժիշկները, բուժքույրերը եւ բժշկական ոլորտի այլ աշխատակիցներ, եւ Իսրայելի իր խոսքով պետական ահաբեկչության հետևանքով սպանվել է մոտ 1700 բուժաշխատող։ Թուրքիան խոր անհանգստություն է հայտնել Լիբանանին Իսրայելի շարունակական հարվածներից։ Մենք մտահոգված ենք, որ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն գնում է նոր ցեղասպանության Հեզբոլլահի դեմ պայքարի պատրվակով։ Միջազգային հանրությունը պետք է որքան հնարավոր է շտապ միջոցներ ձեռնարկի այն հանցագործությունների հետ կապված, որոնք շարունակում է կատարել Իսրայելը։ Հիշեցնենք, որ մարտի 2-ին Իսրայելի դեմ պատերազմին միացել է նաև Հեզբոլլահ շարժումը։ Իսրայելը հայտարարել է շարժման դեմ հարձակման մեկնարկի մասին եւ մտել է հարավային Լիբանան։ Իրանի զինված ուժերը մարտի 14-ից սկսած իրականացրել են հարձակումների 3 ալիք Մերձավոր Արևելքում տեղակայված ամերիկյան ռազմաբազաների վրա։ Այս մասին հայտարարել է Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը։ Ըստ հայտարարության իրականացվել է ճշմարիտ խոստում 4 գործողության 57-րդ ալիքը, արձակվել է 10 Ֆաթահ տեսակի գերձայնային հրթիռ եւ հարվածային անօդաչու թռչող սարքեր Արաբական Միացյալ Էմիրությունների Ալ-Դաֆրա բազայում գտնվող ամերիկյան բանակի դեմ։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտնում է, որ իրականացրել է գործողության 52-րդ եւ 51-րդ փուլերը, հարձակվելով ամերիկացի զինվորականների հավաքների կենտրոնների եւ արդյունաբերական համալիրների վրա 3 ռազմաբազաներում՝ Իրաքյան Քուրդիստանում եւ Քուվեյթում։
Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը հեռախոսազրույց է ունեցել ֆրանսիացի գործընկեր Էմանուել Մակրոնի հետ եւ քննարկել իրավիճակը Մերձավոր Արևելքում Իրանի հետ Միացյալ Նահանգների եւ Իսրայելի շարունակվող հակամարտության ֆոնին։ Նախագահները հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են տարածաշրջանային վերջին զարգացումները, հայտնել է Իրանի նախագահի մամուլի ծառայությունը։ Ավելի վաղ Մակրոնը հայտարարել էր, որ Փարիզը հանդես է գալիս նախաձեռնությամբ ստեղծելու կոալիցիա, որը Մերձավոր Արևելքում աճող լարվածության պայմաններում կապահովի նավագնացության անվտանգությունը։ Նրա խոսքով նման առաքելությունը կարող է սկսել աշխատանքն Իրանի շուրջ հակամարտության ամենասուր փուլի ավարտից հետո։ Իրանի նոր գերագույն առաջնորդ Մոջթաբա Խամենեին առողջական լավ վիճակում է եւ լիովին վերահսկում է իրավիճակը, հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին։ Նա նշել է, որ Խամենեին շարունակում է կատարել իր պարտականությունները եւ ղեկավարել երկիրը։ Մարտի 8-ին գերագույն առաջնորդ նշանակվելուց հետո Խամենեին դեռևս չի հայտնվել հանրության առջև։ Նրա մարտի 12-ին ժողովրդին ուղղված առաջին ուղերձի տեքստը կարդացել է Իրանի պետական հեռուստատեսության հաղորդավարը։ Ավելի վաղ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կասկած էր հայտնել, որ Իրանի նոր գերագույն առաջնորդը դեռևս կենդանի է։ Մի շարք աղբյուրների փոխանցմամբ Խամենեին վիրավորվել է ավիահարվածի ժամանակ, որի հետևանքով զոհվել են նրա հայրը Այաթոլլահ Ալի Խամենեին, նաև ընտանիքի մի քանի անդամներ։ Ուրբաթ օրը Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթն էլ հայտարարել է, որ Մոջթաբա Խամենեին վիրավորվել է եւ հնարավոր է դարձել է հաշմանդամ։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ դեռևս պատրաստ չէ Իրանի հետ նոր գործարք կնքել, քանի որ առաջարկվող պայմանները բավականաչափ լավը չեն։ Թրամփի խոսքով Թեհրանը ցանկանում է համաձայնության գալ Վաշինգտոնի հետ, սակայն բանակցությունների համար անհրաժեշտ պայմանները դեռ չեն ձևավորվել։ Նա հրաժարվել է հստակ նշել, թե ինչ պայմաններով կարող է համաձայնել դադարեցնել Իրանի դեմ ռազմական գործողությունները, սակայն ընդգծել է, որ ցանկացած հնարավոր գործարք պետք է ենթադրի, որ Իրանը լիովին հրաժարվում է միջուկային ծրագրից։ Նա խոսել է Իրանին հասցված մեծ վնասի մասին, նշելով, որ եթե իրենք հենց հիմա հեռանան, Իրանին վերականգնվելու համար ավելի քան 10 տարի կպահանջվի։ Թրամփի խոսքով պատերազմը դեռ ավարտված չէ։ Միացյալ Նահանգների նախագահը նաև հայտարարել է, որ մի շարք երկրներ պատրաստակամություն են հայտնել աջակցելու Հորմուզի նեղուցի անվտանգության ապահովմանը, սակայն չի մանրամասնել, թե որ պետությունների մասին է խոսքը։ Ավելի վաղ նա նշել էր, որ այդ առաքելությանը կարող են մասնակցել Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Չինաստանը, Ճապոնիան եւ Հարավային Կորեան, իրենց ռազմանավերն ուղարկելով տարածաշրջան։ Այդ երկրներից որոշներն արդեն մերժել են նախաձեռնությանը միանալու Թրամփի առաջարկը։ Սպիտակ տան ղեկավարը նաև նշել է, որ Միացյալ Նահանգներն ամբողջությամբ ոչնչացրել է Իրանի Խարկ կղզին, որտեղ գտնվում է երկրի խոշորագույն նավթային տերմինալը։ Նրա խոսքով անհրաժեշտության դեպքում Վաշինգտոնը կարող է կրկին հարվածներ հասցնել այդ օբյեկտին։ Թրամփի խոսքով նավթի բարձր գները չպետք է լուրջ անհանգստություն առաջացնեն։ Աշխարհում այնքան շատ նավթ ու գազ կա, պարզապես այժմ որոշ խոչընդոտներ կան, որոնք շատ շուտով կվերացվեն, ասել է նա։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին հայտարարել է, որ Թեհրանը պատրաստ է շահագրգիռ երկրների հետ քննարկել Հորմուզի նեղուցով նավերի անվտանգ անցման հարցը։ Նրա խոսքով Իրանը բաց է այն երկրների համար, որոնք ցանկանում են քննարկել նեղուցում նավագնացության անվտանգության ապահովումը։ Արաղչին CBS ամերիկյան հեռուստաալիքին տված հարցազրույցում նշել է, որ նավերի վրա Իրանի հարձակումներից հետո Հորմուզի նեղուցում երթևեկությունը գործնականում դադարեցվել է եւ մի շարք երկրներ արդեն դիմել են Թեհրանին անվտանգ անցում ապահովելու հարցով։ Արաղչին նաև հայտարարել է, որ Իրանի միջուկային օբյեկտները ներկայում վնասված են եւ դրանց վերականգնման վերաբերյալ այս պահին որևէ ծրագիր չկա։ Նրա խոսքով Իրանը Միացյալ Նահանգների հետ միջուկային համաձայնագրի շուրջ բանակցությունների ընթացքում առաջարկել է հարստացված ուրանը նոսրացնել մինչև ավելի ցածր մակարդակ, ընդգծելով, որ դա լուրջ զիջում էր Թեհրանի կողմից։ Սակայն ներկայիս հակամարտությունը փոխել է իրավիճակը եւ այժմ բանակցությունների սեղանին որևէ առաջարկ չկա։ Միաժամանակ Արաղչին ընդգծել է, որ պատերազմի մեկնարկից ի վեր Իրանը երբեք չի խնդրել հրադադար եւ նույնիսկ չի դիմել բանակցությունների համար։ Իրանը չի տեսնում ԱՄՆ-ի հետ բանակցելու պատճառ, քանի որ Թեհրանը բանակցում էր Վաշինգտոնի հետ այն պահին, երբ ԱՄՆ-ն որոշեց հարվածներ հասցնել Իրանին։ Այս պատերազմը ԱՄՆ նախագահի եւ Միացյալ Նահանգների ընտրությունն է, եւ մենք շարունակելու ենք պաշտպանվել։ Արաղչին նաև նշել է, որ Իրանը կպատերազմի այնքան ժամանակ, քանի դեռ Թրամփը չի գիտակցել Իրանի դեմ զինված ագրեսիայի սխալ լինելը։ Իրանի արտգործնախարարի խոսքով Միացյալ Նահանգների հարվածներից տուժած անձինք պետք է համապատասխան փոխհատուցում ստանան։ Իսրայելին պետք է պատժել Թեհրանում կատարած բնապահպանական հանցագործությունների համար։ Այդ մասին Իրանի արտաքին գործերի նախարարը գրել է X-ի իր էջում։ Իսրայելի կողմից Թեհրանում վառելիքի պահեստների ռմբակոծումը միջազգային իրավունքի խախտում է եւ համարվում է էկոցիդ։ Իսրայելը պետք է պատժվի իր պատերազմական հանցագործությունների համար։ Աբբաս Արաղչին հավելել է, որ Իսրայելի հարձակման հետևանքով բնակիչների համար առաջանում է առողջության համար երկարաժամկետ վնաս, իսկ հողի եւ գրունտային ջրերի աղտոտումը կարող է հետևանքներ ունենալ, որոնք կզգան մի քանի սերունդներ։
Սաուդյան Արաբիայի թագավորության արտաքին գործերի նախարար Արքայազն Ֆեյսալ բին Ֆարհան Ալ-Սաուդը զանգահարել է Ադրբեջանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովին։ Նախարարները քննարկել են Մերձավոր Արևելքում տիրող անվտանգության իրավիճակը։ Նրանք մտահոգություն են հայտնել տարածաշրջանում լարվածության աճի վերաբերյալ եւ նշել են հետագա սրումը կանխելու կարեւորությունը։ Այս համատեքստում արտգործնախարարներն ընդգծել են տարածաշրջանի երկրների ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը հարգելու անհրաժեշտությունը, նաեւ հարևան երկրների վրա հարձակումների անթույլատրելիությունը։ Հեռախոսազրույցի ընթացքում նրանք քննարկել են տարածաշրջանային եւ միջազգային օրակարգի այլ հրադապ հարցեր, նաեւ Ադրբեջանի եւ Սաուդյան Արաբիայի միջև գործակցության զարգացման ներկա եւ հեռանկարները։ Բայրամովն ու Ալ-Սաուդը նաեւ մտքեր են փոխանակել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Ադրբեջանում հատուկ կարանտինային ռեժիմը երկարաձգվել է մինչև 2026 թվականի հուլիսի 1-ը։ Նախարարների կաբինետը համապատասխան որոշում է կայացրել։ Արդեն մոտ 6 տարի կորոնավիրուսի դեմ պայքարի պատրվակով Ադրբեջանը հարևանների հետ իր ցամաքային սահմանները փակ է պահում։ Վերջերս Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադովն անդրադարձել էր ցամաքային սահմանները փակ պահելու նպատակահարմարությանը եւ իրական պատճառին։ Նրա խոսքով տարածաշրջանում տեղի ունեցող վերջին իրադարձությունները ցույց են տալիս, թե որքան հիմնավորված ու անհրաժեշտ է Ադրբեջանի ցամաքային սահմանները փակ պահելու որոշումը։ Մարոտ Հարվերդյան, հարևաններ։